Հայաստանի Հանրապետության նախագահը հայտարարեց, որ անհրաժեշտ է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով ձևավորել, որը պետք է որոշակի բարեփոխումներ իրականացնի սահմանադրության մեջ։ Այո, սա տվյալ դեպքում նաև շատ կարևոր է հատկապես եզիների համար, ընդհանրապես նաև ազգային փոքրամասնությունների համար։ Ասացի, որ ներկայացական մարմիններում մենք չունենք կոնկրետ ազգային փոքրամասնությունների շահերը ներկայացնող падգամավոր։ Տվյալ դեպքում մենք պայքարենք այն բանի համար, որպեսզի բարեփոխումներ իրականացվեն նաև այս տեսանկյունից։ Քանի որ այսօր իշխանության կողմից ոչ մի մոտիվ, ոչ մի շահագրգիռ առաջ չի քաշվում ազգային փոքրամասնության ներկայացուցիչներին առաջ մղելու եւ ներկայացնելու բոլոր ներկայացուցչական մարմիններում։ Իհարկե այսօր կան մարդիկ, կան հանձնաժողովներ, որոնք զբաղվում են այս հարցերով, սակայն տվյալ ազգի մենթալիտետը, տվյալ ազգի ավանդույթները եւ տվյալ ազգի կարծիքը այս հարցերի շուրջ տվյալ դեպքում ավելի շատ կարող է ավելի տիպիկ կարող է ներկայացնել տվյալ ազգի ներկայացուցիչը, քան այլ մարդ։ Տվյալ դեպքում շատ կարևոր նշանակություն կունենա, եթե հենց այդ բարեփոխումների արդյունքում ընդունվի նաև մի այնպիսի որոշում կամ հոդված կամ նմանատիպ ինչ-որ մի բան, որը որոշակիորեն շահագրգիռ առաջ քաշի որոշակի մոտիվներ ազգային փոքրամասնության ներկայացուցիչներին ներգրավելու Հայաստանի քաղաքական եւ մյուս գործընթացներում։ Որպես օրինակ, տեսեք, Իրանի Իսլամական Հանրապետությունում կոնկրետ որոշակիորեն падգամավորական տեղեր են հատկացվում հենց հայ համայնքի համար, հայ համայնքի ներկայացուցիչների համար։ Նմանատիպ գործընթացներ, նմանատիպ միտումներ, երևույթներ կարելի է նաև հայ իրականության մեջ ձևավորել եւ արդյունքում նաև ազգային փոքրամասնության ներկայացուցիչներին ներգրավել այս բոլոր գործընթացների մեջ, ինչ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությանը։ Քանի որ մենք բոլորս էլ համարվում ենք Հայաստանի Հանրապետության լիերավ քաղաքացիներ, օգտվում ենք այս հանրապետության օրենքներից եւ բոլոր իրավունքներից եւ պատրաստ ենք մինչեւ վերջ, ինչպես անցյալում, այնպես էլ հիմա պայքարել մինչև վերջ հանուն այս երկրի զարգացման ու շենացման։ Ամենաարդյունավետ մեխանիզմը ազգային փոքրամասնությունների ներգրավելու այս գործընթացների մեջ իմ կարծիքով ամենաարդյունավետը հետևյալն է, երբ ընտրական օրենսգրքում այնտեղ ներկայացնում են, որ 131 падգամավոր պետք է լինի Հայաստանի Հանրապետության ներկայացուցչական բարձրագույն մարմնում ազգային ժողովում, այնտեղ որոշակիորեն նաև նշվի, որ այս տվյալ տոկոսային չափով հարաբերությամբ նաև լինեն ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ։ Սա մեխանիկորեն արդեն մոտիվներ առաջ կքաշի, արդեն որոշակիորեն հիմքեր է ձևավորում ազգային փոքրամասնություններին ինստինկտիվ ներգրավելու այս բոլոր գործընթացների մեջ։ Մյուս այլ գրքերում, օրինակ Սահմանադրական իրավունքը գրքում, որը ներկայացում է, դասավանդվում է Հայաստանի գրեթե բոլոր բուհերում իրավագիտության, քաղաքագիտության, միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանողների համար, այդ գրքում ներկայացում է, որ Հայաստանում առաջին ամենամեծ խոշոր ազգային փոքրամասնությունը դրանք համարվում են քրդերը, որոնց թիվը հասնում է 70,000-ի։ Այնտեղ եզդիների մասին ընդհանրապես ոչ մի խոսք, նույնիսկ այնտեղ մի շարք պատմության գրքերում ներկայացում է, որ առաջին հանրապետության ժամանակ ոչ թե եզդի падգամավոր է եղել, այլ եղել է քուրդ падգամավոր, միտեղ ներկայացում է որպես թուրք падգամավոր, ահա այսպիսի լիքը խնդիրներ, որոնք առաջ են քաշվում։ Իսկ դա իհարկե ներկա սերունդի համար, ովքեր կարդում են այդ պատմության գրքերը, այդ ամբողջ դասագրքերը, ոչ մի պատկերացում չեն կազմում եզդիները, թե ինչ են արել Հայաստանի Հանրապետության համար։ Ներկայացվում է պարզապես եզդիները մասնակցել են Ղարաբաղյան պատերազմին ու վերջ, բայց չեն նշում, թե քանի հոգով են մասնակցել, թե քանի զոհ են ունեցել։ Այս խնդիրները պետք է ամբողջ բոլոր երևույթները պետք է ներկայացվի, որպեսզի հանրությունը տեղեկացվի այս ամեն ինչի մասին։ Իսկ 500-ից ավելի եզդիներ են մասնակցել, որոնցից ունեցել են 36 զոհ, 36 զոհ, նրանցից 4-ը թաղված են այսօր Եռաբլուրում։ Իսկ ինչ ակնկալիք ունեք Հայաստանից, Հանրապետությունից, որպես ակնկալիքները բավականին շատ են։ Լիարժեք ազգային իրավունքները։ Գիտեք, տվյալ դեպքում ակնկալիքները եւ սպասումները շատ են Հայաստանի Հանրապետության ներկայ իշխանություններից։ Ամենակարևորները հիմնականում այսօր եզդի երիտասարդությունը ընդհանրապես եզդի ազգը կանգնած է իր մայրենի սեփական մայրենի լեզուն կորցնելու վտանգների առջև, տվյալ դեպքում ազգը կարծես թե ուծացման վտանգի տակ է գտնվում։ Այսօր եզդիներին քրդերի հետ ավանափոխ անելու, եզդիների լեզուն մոռացության մատնելու այս բոլոր քայլերը իրականացվում է մի շարք շահագրգիռ արտասահմանյան ուժերի կողմից։ Մենք ակնկալում ենք Հայաստանի Հանրապետությունից, որ այս պայմաններում այս վտանգների այս
սպառնալիքների ազդեցության ներքո աջակից լինի եզդիներին, քանի որ նրանք միշտ էլ թե հնուց հին ժամանակներից մինչև այսօր կանգնած են եղել հայ ժողովրդի կողքին։ Մենք այդ ակնկալիք ունենք մնացածի հետ կապված այս բոլոր այն ինչը ուղղված կլինի թե ընդհանրապես հասարակության եւ թե պետության կայացման ու զարգացմանը, մենք պատրաստ ենք մեր ուժերի ներածին չափով մասնակցել եւ նպաստել այդ բոլոր գործընթացների բարեհաջող իրականացմանը։ Կանանց թիրախային խմբերը երեխաներ ու կանայք են, հիմնականում դա իրականացվում կրթական, առողջապահական եւ այլ փողի ներքո, բայց դրա հետ մեկտեղ նաեւ որոշակիորեն դա ներկայացնում է պաշտոնական տեսանկյունից, բայց դա հետո այնուհետեւ դա նաեւ քարոզչական հոգեվորչության ինչ որ մեխանիզմներ են իրականացնում եւ այնտեղ եզդիական կրոնը անվանում են, չգիտեմ, ստի դրսեւ չարիքի ինչ որ այսպիսի դրսեւորումներ, եզդիական մշակույթներն ու ավանդույթներ համարում են հետամնաց, որ այսօր ոչ մի ազգ այդ մշակույթներին չի հետևում, կարելի է դրանց փոխարեն եզդիական ինչ որ Կարմիր Սուլթանի եզդին նվիրված Սուրբ Զատիկի փոխարեն կարելի է նշել ամերիկյան Հելովինը, օրինակ, որը ամբողջ աշխարհը կարծես թե նշում է։ Այսպեսի եւ նաեւ եզդիներին համարում են նաեւ նույնացնում են քրդերի հետ, որ դուք եզդիներ չեք, որ դուք քրդեր եք։ Այս տեսանկյունից իրանք փորձում են եզդիներին թե դավանափոխ անել, թե նաեւ այս տեսանկյունից իրանք կրոնը ամեն ինչը փոխել։ Իհարկե սա արդեն թե եզդիների եւ թե ընդհանրապես նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգությանը սպառնալիք է։